Շատ պարզ մի նախադասություն կա դրա համար, շատ պարզ։ Այս իշխանությունը պատրաստ է Հայաստանը կործանման տանելու համար ամեն ինչի։ Անսկզբունքայնության, երեխեքին գերի հանձնելու, ամեն ինչի։ Սրան կարա հաղթի մենակ մեկը։ Հակադիր կողմը, հակադիր բևեռը, պետք է պատրաստ լինի հանուն Հայաստանի գոյատևման ամեն ինչի։ Ամեն ինչի, նենց, ոնց որ պատրաստ է նա հանուն կործանման ամեն ինչ։ Չես կարա խավարը ավելի քիչ խավարով փագես կամ հաղթես, դա լույսով։ Այսինքն հստակ հակադիր բևեռ պետք է ձևավորվի։ Եվ այդտեղ է մտնում վճռականությունը, վճռականության դրսևորումը պրակտիկ, այդտեղ է մտնում խորհուրդները լսելը, այդտեղ է մտնում, այստեղ նստած մարդիկ տվել են, վստահեցնում եմ այս կամ այն կերպ, ես անձամբ ևս, և մինչև հիմա էլ շարունակում եմ տալ և չեմ հոգնելու խորհուրդներ տալուց, բայց գիտեք, խորհուրդ տալը տարբեր փուլեր ունի, բայց այդ խորհուրդները համ ընդունելու խնդիր կա, համ այդ խորհուրդները կատարելու խնդիր կա, և այդ կատարողականի աստիճան երբ որ ցածր է լինում, շատերը ուղղակի հոգնում են խորհուրդ տալուց, կամ հակառակ, ես օրինակ ասում եմ, ես երբեք չեմ հոգնելու, բայց դա կատարողականով է պայմանավորված, քաղաքական տեխնոլոգը կամ չգիտեմ PR մասնագետը կամ տարատեսակ այլ մասնագետներ, ես մասնագիտական ոլորտում խորհուրդներ տալուց զատ ունեն պատասխանատվության ինստիտուտի խնդիր։ Այսինքն, երբ որ դու խորհուրդ ես տալիս, բայց այդ խորհուրդը կիսա դառնում, դրա հետևանքի համար պատասխանատվություն չես կարա ստանձնես։ Բայց երբ որ դա արվում է ամբողջական եւ այլն, եւ դու դեռ կարա ստանձնես, հետո կշռելու բան չկա։ Ինչ որ տեխնոլոգիան ճիշտ աշխատի, որը ճիշտ չի աշխատի, քանի որ այդ տեխնոլոգիաների կատարողականի եւ դրանք ընդունելու եւ դրանց հետ համաձայնվելու բանը շատ ցածր է։